Երգչուհի Լիլիթ Հովհաննիսյանը ծննդաբերությունից հետո տևական ժամանակ լռ էր։ Նա որևէ գրառում չէր անում եւ որևէ լուսանկար չէր հրապարակում։ Երեկ Լիլիթն առաջին անգամ հրապարակել է որդու լուսանկարը՝ «Բարև աշխարհ»։ Լուսանկարինքից գրել է Լիլիթը։ Տղային անվանակոչել են Յան, փոքրիկն արդեն ունի Instagram-յան իր էջը։ Նշենք, որ տևական ժամանակը ինչ երգչուհին պասիվ էր, ամիսներ առաջ արդեն Լիլիթն իր երկրպագուներին տեղեկացրել էր, որ տղա է ունենալու։